Երանելի է այն մարդը, որ իրապես գիտակցում է, թե ինչի համար է ինքը շնորհակալ. Մենք շատ բան ունենք Տիրոջի շնորհակալություն հայտնելու. Մենք աշխարհի երջանկագույն մարդիկն ենք. Կարող է կողքից մեծ հարուստները նայեն ու ասեն, ինչիդ վրա ես երջանկացել. Մենք գիտենք երջանկության հիմքը եւ աղբյուրը. Մենք գիտենք, որ Քրիստոսի մոտ մենք ունենք ժառանգություն, անթարամ, մնայուն եւ հավիտենական. Ալելույա! Մարդիկ ժառանգություն ունեն այս երկրի վրա. Այնքան շատ Սուրբ Գիրքն ասում է, որ իրենց կարիքից, իրենց թորների կարիքից ավելի շատ ունեն. Բայց մահը նրանց կզրկի այդ ժառանգությունից. Իսկ մեզ համար մահը միջոց է, որ մենք գնանք եւ ժառանգենք այն, ինչ պահված է Քրիստոսի մոտ. Քրիստոս մեզ համար ավար է վերցրել, ավար, ավար գիտեք որն է, երբ մեկը քոնը տանում է, դու գնում ես եւ պայքարում ես ու հետ ես բերում, դա ավար է. Սատանան եկավ եւ Աստծո շինածը, Աստծո զավակներին ամեն ինչ տարավ գերի. Եվ քանի որ մարդով էր եղել այդ բանը, թեպետ Սատանան խափե բայ է, բայց միևնույն է, նա Ադամին էր խափել, դրա համար Աստված երկնքից, ոչ թե որպես Աստված հաղթեց ու հետ վերցրեց ավարը, այլ եկավ ու դարձավ վերջի Ադամ, եւ հայտնվելով մարդու նմանությամբ մարդու պատկերով, մեզ համար, մեզ բոլորիս հետ գնեց, մենք բոլորս ավար ենք, որ Տերը բերել է ու մեզ պահել է եւ մեզ համար ունի անթարամ ժառանգություն։ Քիչ առաջ մենք հիշեցինք, մենք Աստծո ժառանգներն ենք։ Մարդը իր ունեցվածքը ում կտա, հարևանին թե ժառանգներին։ Ժառանգներին։ Աստծո ժառանգներն ենք մենք։ Աստծո ժառանգներն ենք մենք, Քրիստոսի հետ էլ ժառանգակից ենք։ Օրհնյալ լինի մեր Հիսուսի անունը, որ թեպետ ինքը միայն պայքարեց եւ ամբողջ տարածը ինքը հետ բերեց, բայց մեծ եղբոր նման չասեց, ես այսքան հավատարի մնացի քեզ, ամեն ինչ արեցի ու դու ինձ մի բաժին չտվեցիր։ Նա մեր մեծ եղբայրն է, բայց այդ առակի մեծ եղբոր նման չի ինքը։ Ինքը այն Տերն է, այն Աստվածն է, որի մասին առակած 8-ում գրված է, ասում է, ես նրա մոտ ճարտարապետ է եւ իմ ուրախությունը մարդկանց որդիների հետ էր։ Ես ու դու Հիսուսի ուրախությունն էինք, թող այսօր Հիսուսն է լինի մեր գերագույն ուրախությունը։ Ամեն։ Այսօրվա խոսքը ես վերնագրել եմ հավատքի հույս, faith of hope, հավատքի հույս, եվ իմա պիտի խնդրեմ, մի կարճ աղոթք անեք ձերներ, եվ ամենքդ միացեք իմ աղոթքին խնդրելու Տիրոջը, որպիսի Տերը մեզ ուսուցչություն անի, ես խոսնակն եմ, ես ուսուցիչը չեմ։ Հիսուսն ասեց երկրի վրա ձեզ համար, ոչ ոքի ուսուցիչ չկոչեք, որտեւ դուք մեկ ուսուցիչ ունեք, եւ դա Քրիստոսն է։ Քրիստոսի հոգին մեր մեջ է մեզ սովորեցնելու։ Ամեն։ Անգամ եթե մենք առաջի անգամ ենք, անգամ եթե մենք երբևէ լսած չենք այս մասին, միայն մի բան, անկեղծ կանչենք Տիրոջը, խնդրենք ու հավատանք, եւ նա կանի անանարին։
մեր պաշտելի հայր, մենք քո առաջ ենք, մենք քո ժառանգներն ենք, Տեր, Տեր, բարեր չունենք ասելու, թե ինչքան երախտապարտ ենք մենք քեզ, ինչքան գոհ ենք մենք քեզանից, հո, հիշում ենք Սաղմոս 2-ի խոսքերը, ով է մարդը, որ դու նրան նկատում ես կամ մարդու որդին, որի վրա ուշադրություն ես դարձնում. Տեր, շնորհակալ ենք. Քո արած գործերը անպատմելի են, հառավոր Աստված. Եվ հիմա մենք քո զավակները, որոնքս, որ այստեղ ենք նստած, որոնք, որ մեզ են միացել տեսակապով, online, խնդրում ենք, Տեր, որ մեր բոլորին տաս իմաստության ու հայտնության հոգի, մեր հասկացողության աչքերին լույս տաս, Տեր, քո խոսքը այսօր այստեղ է, քո խոսքը, քո որդին, եւ դու ասում ես, որ իմ խոսքը պարապ ինձ չի դառնա, աղաչում եմ քեզ, թե ես, որ այսօր խոսնակն եմ այստեղ, եւ թե ամեն եղբայր ու քույր, որ լսում է ինձ, մեկ բան ենք խնդրում քեզանից, որ դու ուսուցչություն անես մեզ ու սովորեցնես մեզ. Քո ճշմարտությունը գրես մեր մտքի մեջ եւ մեր սրտի մեջ. Թող այսօրվա քարոզը, թող այսօրվա պատգամը գրվի մեր մտքում եւ մեր սրտում, ինչպես որ դու խոստացել ես, Տեր, փառքը պատիվը մեծությունը քեզ, արգելողին խափանում ենք Հիսուսի անունով, Հիսուսի արյունն ենք խոսում արգելողի դեմ, նա որ կփորձի մտքերը թմրեցնի, որ չհավատան, այդ թմրության ոգու ներգործությունը քանդում ենք ամեն մեկի վրայից, Հիսուսի զորավոր անունով, թող խոսքը ընկնի սրտերի մեջ եւ պատուղ տա մտքերի մեջ, Տեր, որ ծառայի քո փառքին եւ քո զորությանը, Հիսուսի անունով, ամեն։ Եբրայեցի 11 առաջի խոսքում, Hebrews 11 verse 1, տիրոջ խոսքն ասում է, ես King James թարգմանությունից եմ կարդում, հետո հայերենով էլ կասեմ, իհարկե պիտի կարդամ հայերեն. Հիմա հավատքը իրական բաների հույսն է եւ չերևացած բաների ապացույց։ Մեր հայերեն Սուրբ գրքում ասում է, հավատքը հուսացած բաների հաստատություն է եւ չերևացած բաների ապացույց։ Շատ լավ է թարգմանված։ Ես չեմ ուզում ասեմ, որ թարգմանության մեջ ինչ-որ պակասություն կա, երբեք, բայց այս բառը, որ անգլերենում ասում է, now the faith is the substance hoped for, the faith is the substance, այս բառը, substance, բառը, որ նշանակում է իրական, հավատքը իրական բաների հույսն է, այսինքն ինչ, այս ամեն ինչ, որ մենք տեսնում ենք, անիրական է, պատասխանն է, այո, ամեն ինչի հետ մենք շփվում ենք, ամեն ինչի հետ, որ մենք ապրում ենք, իրական չէ, մեր կյանքում կային մարդիկ, որ այսօր էլ մեր հետ չեն, մեր ծնողները, իմ պապան մեր հետ չի, եվ ինքը էլ իմ պապան էլ չի, ես իր անունն եմ կրում այստեղ, այսինքն ինչ հասկանանք, դա իմ իրական պապան էր, պատասխանն է, ոչ, խնդրում եմ, լսեք մինչև էր չտապեք ասելու, հորդ էլ ես ուրանում, ինչ, մենք ոչ մի բան չենք ուրանում, բայց մենք հասկանում ենք մի բան, սիրելիներ, այս մարմինը, որ ես իմ վրա ունեմ, իրական չի, ես չեմ ուզում ինքը փոխվի, ես մի հնդիկ դերասան գիտեի, որ
Patani tarikit shat e sirum e derasanin. Rajesh Kohan anunov. Gheghets ka dem. Selner, vercheres YouTube-i mej tesa vor mahatsel e. Yev ayn el inchkan pokhvats vor yete chashein, chasein vor da et Rajesh Kohan e, yes chey avata. 119 Psalmosi mej tiroch khosn asume Amen katarelutyan apakanutyunə tesa. Inchpisi katarial geghetsik tghamart er ait tghamartə. Apakanvets. Inchpisi geghetsik kino astgher kayin. Apakanvetsin. Amen inch vor arevits nerkhev e. Ապականություն է, ունայնություն է եւ քամու աշխատանք է։ Ինչու է պարտադիր, որ մենք այս մասը իրապես հասկանանք։ Որտեւ աշխարը գնում է անիրականի հետևից, աշխարը գնում է մարմնի հետևից, մարմնի գործերի հետևից, մարմնի ուզածն է անում, հագեցնում է մարմինը։ Բարձենում է իր մարմնով, ինչքանները կան, որ Facebook-ի մեջ, YouTube-ի մեջ ուզում են իրենց մարմնի գեղեցկությամբ ուրիշներին գայթակղեցնեն, հազարներ նայեն իրենց վրա ու ցանկանան նրանց, բայց գիտեք, սրանց վերջը ահավոր է, որտեղ նրանք ունայնությամբ ուզում են գայթակղության մեջ գցեն այն, ինչ որ իրական է, Եվ ինչ որ չի տեսնվում. Իրական բաների հույս է. Եվ չի երևացած բաների ապացույց. Այս հույսով Աբրամը թողեց իր հոր տունը. Այս հույսով Իսահակն ու Հակոբը բնակվեցին վրանների տակ Աբրամի հետ. Իրենք ունեին մեծ կալվածք, իրենց ժամանակի մեջ իրանք միլիարդատերներ էին, միլիարդատերներ էին իրենց ժամանակի մեջ, այնքան հզոր էր այդ Աբրահամ մարդը, այդ 100 տարեկան ծեր մարդը, այնքան հզոր էր, որ Աբիմելեքը, որ այդ երկրի թագավորն էր, վեր կացավ, ու իր զորապետի հետ, իր գրխավոր բանակի հրամանատարի հետ եկավ Աբրամի մոտ, որը այդ երկրում օտարական էր ու պանդուխտ, նա եկավ Աբրամի մոտ ու ասեց, արի կոնտրակտ կապենք, դու ինձ վնաս չես տա։ Մի հատ պանդուխտ, կարող եք պատկերացնեք, սենց օրինակը բերեմ, Ամերիկայի ղեկավարությունը Բայդենը, Վերցնի Իրան զորքերի հրամանատարին են սևականին անունը չգիտեմ։ Ու գա ու հայերին ասի եկեք ձեր հետ կոնտրակտ կապենք, որ դուք մեզ վնաս չեք տա, մենք էլ ձեզ վնաս չենք տա։ Ծիծաղալու է, չէ՞։ Բայց ճիշտ այդպես իրավիճակում էր այդ ժամանակ։ Աբիմելեք այդ երկրի թագավորն է։ Ինք ունի բանակ, ինք ունի զորություն։ Այդ հողերը, այդ տարածքները իրեն փոխանցվել են իր պապերից, բայց այս մարդը եկել է մի այդ օտարական ազգությամբ ասորի մարդու հետ կոնտրակտ է կապում, արի խոսք կապենք, դու ինձ չես վնաստա, ես քեզ չեմ վնաստա։ Այսպիսի զորավոր ու ճանաչված մարդը Ապրում է վրանների տակ։ Ապրում է վրանների տակ։ Քիչ առաջ ես ծառայության սկզբում հիշեցրեցի նույն 11-րդ գլխի 6-րդ խոսքը, որ ասում է, առանց հավատքի անհնարին է նրան հաճեցնել, որովհետև նա, որ գալիս է Աստծուն, պետք է հավատա, որ նա է, Եվ որ նա վարձահատուց է լինում նրանց, ովքեր ջանասիրությամբ փնտրում են իրեն։
Տիրոջ խոսքն ասում է, Աբրահամը փնտրում էր մի հիմերով հաստատված քաղաք. Որտեղ էր այդ քաղաքը, Քանանի երկրում? Ոչ. Որովհետև գրված է, հիմերով հաստատված քաղաք էր փնտրում, որի ճարտարապետը ու արարիչը Աստված է. Երկրի վրա Աբրահամը փնտրում էր վերին Երուսաղեմը, որը Աբրահամի օրոք ծածկված էր Աբրահամից։ Նա հավատքով հեռվից տեսավ, ես ինչ ասում եմ գրքից եմ ասում, նա հավատքով հեռվից տեսավ, նա հեռվից տեսավ, բայց մենք, ի տարբերություն Աբրահամի, մենք, որ ունենք ամբողջ 66 գրքերը եւ ունենք շատ անանցանելի մնայուն այո եւ ամեն խոստումներ, հաճախ այդ Աբրահամի կեսի չափ չենք նվիրվում Աստծո։ Տիրոջ խոսքն ասում է, որ Աստված Աբրահամին ասաց, դուրս արի ու գնա։ Եվ ասում է, Աբրահամը դուրս եկավ ու գնում էր եւ չգիտեր, թե ուր է գնում։ Չգիտեր։ Իր հոր տան մեջ ամեն ինչ լավ էր։ Իր հոր տան մեջ էլ ինքը հարուստ մարդ էր։ Մենք մեր ադամական հոր տան մեջ շատերս լավ էինք մեզ զգում։ Հարուստ էինք, ունևոր, ապրում էինք հանգիստ։ Գիտեք, այնքան մարդ եմ հանդիպել, որ ասել է, հանգիստ մեր համար ապրում ենք, այս հավատք ինչ էր, եկավ ու սենց սաղտակն ու վրա արեց, որովհետև հավատքը չի դարձել հույս, հավատքը պարգև է, որ տալիս է Աստված։ Մենք այս հավատքը, որ մենք ունենք, այն մեզ ժառանգաբար չի փոխանցված, 301 թվի քրիստոնեությունից չի փոխանցված այս հավատքը, որովհետև մենք ունենք հայրերից ավանդած հավատք, բայց այս հավատքը, որ մենք ունենք, ավետարանի հավատքը, ավետարանի ճշմարտության, ըստ ավետարանի հավատքը մեզ տրվել է որպես պարգև Տիրոջից։ Շնորհքով դուք փրկված եք հավատքի միջոցով եւ դա ձեզանից չէ, Աստծո պարգևն է։ Գործերից էլ չի, որ որևէ մեկը պարծենա, որովհետեւ մենք նրա ձեռագործն ենք ստեղծված բարի գործերի համար։ Ալելույա։ Բայց հավատքը, որ մեզ տրվել է, պիտի դառնա հույս։ Առաջի Կորինթացից 13-րդ գլուխ վերջի խոսքում Տիրոջ խոսքն ասում է, արդ կմնան երեքը, երեքը, որն են այդ երեքը, ասենք, հավատք, հույս եւ սեր։ Իհարկե, երբ գա այն պահը, որ գնանք երկինք, հավատքն ու հույսն էլ կգնան, միայն սերը կմնա, բայց առայժմս, քանի մենք այս երկրի վրա ենք, ունենք հավատքի հույսի, որովհետև ով չունի հավատք, հույս չունի նաև սեր։ Սերը ստիպողական չի։ Իսկ եղել է, որ լսել եք Քարոզ կամ ինչ-որ մեկի հետ խոսելուց եք եղել ու ինքը ասել է, որ պիտի քո թշնամուն սիրես։ Ու դու հիշել ես մի հատ թշնամի, որ շատ վատ է վարվել քո հետ։ Եվ դու, քանի որ լսում ես Աստծո խոսք, մտածում ես, ստիպված եմ սիրել, բայց գիտեք, սերը ստիպողական չի։ Ես ստիպված չեմ սիրում իմ կնոջը, այն ինչ որ ստիպողական է, տառապանք է։ Մեկը իմ դեպ մի բան է արել եւ ես ավետարանից կարդացել եմ, որ պիտի ներեմ այդ մարդուն, բայց չունեմ սեր, չունեմ ներողամտության սիրտ, ինչպես ներեմ։ Այդ ժամանակ մենք հանդիպում ենք դժվարության։ Ես տարիներ առաջ հիշում եմ, որ ասվում էր, պիտի սիրես, եւ ես տես, պիտի ներես, եւ ես տեսնում էի, որ ես ոչ կարող եմ սիրեմ, ոչ էլ կարող եմ ներեմ, եւ ուզում էի սարքեմ որպես թե այդպիսին,
բայց չէր լինում։ Հավատքը, որ Տերը մեզ տվել է, գիտեք ինչ չափի է դա։ Ինչ չափի է դա։ Մանանեխի հատիկ։ Mustard seed։ Գիտեք ինչքան է դա։ Եթե ես դա դնեմ իմ մատիցերին, ոչ մեկը չի տեսնի։ Դա այդքան փոքր է։ Մանանեխի հատիկը սերմունքների մեջ ամենափոքրն է։ Եվ այդ փոքր մանանեխի հատիկի չափ հավատք Տերը տվել է մեզ։ Պարգև է դա։ Հայրերից չի, դա պարգև է։ Բայց ինքը ուզում է, որ մենք այն աճեցնենք։ Աճեցնենք, դրա համար Թեսաղոնիկեցիս, առաջի Թեսաղոնիկեցիս, 4-րդ գլխում, առաջի խոսքում, First Thessalonians, ովքեր կարդում են անգլերեն, First Thessalonians, առաջի Կորինթացիս գլուխ 4, առաջի խոսքում ասում է, «Վերջապես, եղբայրներ, աղաչում եմ ձեզ և հորդորում Տեր Հիսուսում, որ դուք ավելանաք, ավելի և ավելի»։ Ինչի մեջ ավելանաք։ Հավատքի։ Հիմա նայենք նույն գլխի 10 խոսքի երկրորդ վերջի պարբերության մեջ, վերջի պարբերությունն եմ կարդում, նույն գլխի 4-րդ գլխի 10-րդ խոսքի վերջի պարբերությունն ասում է, բայց ես աղաչում եմ ձեզ, եղբայրներ, որ դուք աճեք ավելի և ավելի, առատանաք և աճեք, աճեք, աճեք հավատքի մեջ, որտեղ քանի մարդը չառատանա, չավելանա և չաճի հավատքի մեջ, սիրելներ, ինքը չի դառնա հույսի հավատացյալ։ Աստված կամենում է, որ մենք հույսի հավատացյալ դառնանք։ Ինչ է հույսը։ Տիրոջ խոսքն ասում է, որ հույսը խարիսխ է։ Ցամաքի վրա խարիսխը օգտագործում են։ Խարիսխը որտեղ են օգտագործում։ Ծովում։ Ուրեմ, երբ որ ասում է, հավատքը խարիսխ է, ի նկատի ունի, որ մենք ալեկոծ աշխարի ծովում ենք, մենք ցամաքի վրա չենք, աշխարը ցամաքի վրա չի, ֆիզիկական ցամաքի վրա է, բայց հոգևորում աշխարը ծովերի վրա է, և մենք էլ ենք այդ ծովերի վրա, մենք էլ ենք այդ ջրերի վրա, և եթե չունենանք հույսի խարիսխը, մեր նավը կկործանվի։ Մեր նավը կկործանվի։ Առաջի Պետրոս, առաջի գլուխ 20 և 21 խոսքերում, First Peter chapter 1, verses 20 and 21, ասում է, նա իրապես որոշված էր աշխարի հիմնադրությունից առաջ, բայց հայտնվեց այս վերջի օրերում մեզ համար։ Երանի այն մարդուն, որ իմ ասա լսում է և ասում է, Աստծո որդին հայտնվեց իմ համար։ Իմ համար, որովհետև մենք անհատապես ենք կանչված, եղբայրներ, քույրեր, մենք խմբակային չենք եկել Աստծուն, մենք անհատապես, մեկ առ մեկ, անուն առ անուն, Գարիկ, Հերմինե, Մարինե, մեկ-մեկ բոլորիս նա անունով կանչել է, նա եկել է մեզ համար, որ նրա միջոցով հավատանք Աստծուն, նրա միջոցով հավատանք Աստծուն, որ հարություն տվեց նրան մեռելներից և տվեց նրան փառք, որպիսի մեր հավատքը և հույսը լինի Աստծո վրա։ Ինչքան են պատահում
կյանքում մարդիկ, որոնք ասում են. Ես փորձեցի, ես արեցի, ես ճանաչի, ես արեցի, ես ճանաչի. Շատ ճանաչի, չստացվեց, ես արեցի, սա հավատք չի. Մենք էսա քիչ հետո կարդանք հավատքը ինչ է. Պողոսը առաջի Թեսաղոնիկեցիս առաջի գլուխ երրորդ խոսքում ես ուղակի NIV թարգմանությունից վերցրեցի այս մասը, որովհետև NIV-ի մեջ շատ փառավոր էր գրված. Ասում է, հիշում եմ ձեր գործը, որ հավատքից է. Հիշում եմ ձեր գործը, որ հավատքից է, ձեր համբերությունը, որ հույսից է, ձեր աշխատությունը, որ սերից է. Հաճախ լինում է, որ ասում ենք, էլ չեմ համբերում, էլ չեմ կարող համբերեմ, էս թումաչ է ինձ համար, շատ-շատ է ինձ համար, հույսի պակասություն կա. Եղբայրներ, քույրեր, այդտեղ հույսի պակասություն կա, որովհետև ասում է, ձեր համբերությունը, որ հույսից է, հույս ունեմ, հույս ունեմ, հույս ունեմ. Բայց հույսը, որ տեսնվում է, այլևս հույս լինելուց դադարում է. Այդ մասին գրված է Ռոմայացիս 8:24 և 25 խոսքերում. Romans 8:24-25, այսպես է գրված, որովհետև այս հույսով ենք փրկված. Բայց, եթե հույսը տեսնվում է, այլևս ինքը հույս լինելուց դադարում է, որովհետև ինչու պետք է մեկը հուսա մի բանի, որը տեսնում է. Հույս ունես, որ Անահիտ այստեղ է. Ինչ անմիտ հարց, հույսի կարիք չկա, ես տեսնում եմ, որ Անահիտը այստեղ է. Բայց հույս ունես, որ այդ նեղությունը, որով դու իմ անցնում ես, այդ դժվարությունը, որով դու անցնում ես, հույս ունես, որ Տերը քո հետ է. Այ այստեղ պետք է, որովհետև ես չեմ տեսնում Տիրոջը, բայց հույս ունեմ Տիրոջ վրա, հույս ունեմ իմ Տիրոջ վրա. Հալելույա. Եվ 25 խոսքն ասում է, բայց եթե հուսացած ենք մի բանի վրա, որը չենք տեսնում, մենք ջանասիրությամբ սպասում ենք նրան համբերությունով. Աբրահամը համբերությունով ժառանգեց, Իսահակ, Հակոբը համբերությունով ժառանգեցին, հիմա հավատքի բթանը մեզ է տրված, հավատքի ջահը մեզ է տրված, մերն է ժամը, որ մենք հույսով վազենք ու չթուլանանք. Այս խոսքես շատ եմ սիրում կարդամ, եղավ ժամանակ, որ ես ֆիզիկական մեջքի ուժեղ տկարություն ունեցա, 25 օր գիշեր ու ցերեկ տարապեցի, մի օր աղջիկս Անահիտն ասեց, պապ, կարող այդ հոբի խոսքերը, որ շատ կրկնում ես, դրա համար հետենց եղավ քեզ. Բայց ես նորից պիտի կրկնեմ, ու նորից պիտի կրկնեմ, որտեղ դրա պատճառով չեղավ ինձ, ինչ որ եղավ. Հոբ 19:25-27 խոսքեր, Ջոբ անգլերենով. 19:25-27 խոսքերում ասում է, որովհետև գիտեմ, որ իմ փրկիչս կենթանի է. Սա գիտեք, որ մարդն է ասում, փոշու մեջ նստած մարդը, երկու օր առաջ 10 երեխա էր թաղել, երկու օր առաջ ինքը միլիարդատեր էր, բայց այսօր ինքը տանիք չունի, իր տնից իրեն դուրս են գցել, ինքը նստել է փոշիների մեջ և ասում է, գիտեմ, որ փրկիչս կենթանի է, և նա վերջին օրը կկանգնի երկրի վրա. 26 խոսքը գիտեք ինչ ասում, և իմ մորթս փչանալուց հետո ես գիտեմ, որ իմ մարմնովս կտեսնեմ Աստծուն։ Հոբի մորթը փչանում էր,
Մորթը ճակճակում էր, վրից թափվում էր. Հոբը անճանաչելի մարդ էր դարեր. Բայց ասում է, մորթս վրայիցս թափվելուց հետո իմ մարմնովս, ես մասը կարծես այսքան ժամանակ կարդացել էի, բայց տենց յուրահատուկ չէր բռնել ինձ. Ու ես մտածեցի, որ մարմնով, որտեղ ուր է Հոբի այն մարմինը, որ հետո Տերը բուժեց, հետո նորից 100 տարի ապրեց, բայց ինչ եղավ այդ մարմինը, ապականվեց, Դավիթի մարմինը ինչ եղել, ապականվել է, մարմնի, Աբրահամի մարմինը ինչ եղել, ապականվել է, բայց այստեղ ինքը ասում է, մորթս թափվելուց հետո իմ մարմնովս Աստծուն կտեսնեմ. Եվ նա, նրա օրոք այս համարը չկար, որ կա մեր օրոք. Առաջի Կորինթացից 15, 40-ից 44 խոսքերից մեջ բերում եմ արել, որ մարմնով, երկնային մարմնովս, փառավոր մարմնովս, անապականացում մարմնովս, հավիտենական մարմնովս, զորավոր մարմնովս, հոգևոր մարմնովս, Հոբը հավատք ուներ, որ ինքը այսպիսի մարմին կհագնի մի օր. Գիտեք, հիմա եթե Տերը գա, Հոբը մեզնից առաջ կընկնի. Որովհետև նույն Կորինթացից, առաջի Կորինթացից 15-ում ասում է, մենք մահացածներից առաջ չենք անցնի. Մենք մահացածներից առաջ չենք ընկնի, նախ մահացածները կգան, Հոբը կգա, Հոբը կգա, ինչպիսի մարմնով կգա, այն մարմնով, որ ասեց, պիտի տեսնեմ փրկչիս երկրի վրա կանգնած, սա ինչ է, հույս, հույս. Որին ես ինքս կտեսնեմ, Եվ իմ աչքերը կնայեն նրա վրա։ Օ, ինչպես եմ փափագում այդ օրվան, ասում է Հոբը։ Փափագում եմ այդ օրվան։ Հալելույա։ Երկրորդ Կորինթացից 5-րդ գլխում առաքյալն ասում է, երբ մեր այս երկրի վրա եղող վրանի նման տունը քանդվի, շինված կունենք Աստծուց մնայուն հավիտենական տուն։ Մենք առայժմս այս մարմին տան մեջ ենք, մենք միջինն ենք, մենք չենք մարմինը։ Եղբայրներ, քույրեր, մի խաբնվեք, դուք չեք մարմինը, դուք միջինն եք, մարմինը տուն է, Աստված կամեցել է, որ իմ հոգին գա այս մարմին տան մեջ բնակվի, բայց մի օր ես պիտի լքեմ այս մարմին տունը և Տիրոջից ունեմ հավիտենական մնայուն ու փառավոր տուն։ Սա հույս է, ով չունի այս հույսը, նա երկուսի մեջտեղում տատանվում է, նա երկուսի մեջտեղում տատանվում է, ով չունի այս հույսը, ես հույս ունեմ, բոլոր մահացածները պիտի ետ գան, ես հիշում եմ իմ հոր մահվան վերջի պահերը, ինչպիսի քաղցկեղով մահացավ և ինչպիսի դառնագին ցավերով ինքը աղաղակում էր, բայց այդ ամբողջ իր տառապանքների մեջ մի բան մեջս շատ տպավորված է հորիցս. Տիրոջը երբեք չասաց, ինչու ես ինձ գցել այս օրը։ Եվ ամեն երբ Պողոսը գա,
Երբ Պետրոսը գա, երբ Աբրահամը գա, Իսահակը գա, Հակոբը գա, Դավիթը գա, Մարգարեներ, Եսայան գան, Երեմյան գան, օ, բյուր բյուրոց սուրբեր, ամպերի բազմություն, որոնցով շրջապատված ենք, եւ որ նրանք գան, նրանց մեջ իմ հայրս էլ կգա. Նրանց մեջ ձեր բոլոր Քրիստոսում ննջած հարազատները նրա հետ կգան. Նրա հետ կգան, եթե մենք էլ Տերը ուզի մինչև այդ օրը ողջ մնանք, պիտի փոխվենք, փոխվենք, սա չի գնալու, սա պիտի փոխվի, փոխվելու ենք, հագնելու ենք այն մարմինը, որ քիչ առաջ ես նշեցի, սա երկրավոր մարմին է, ես հույս հավատք ունեմ եւ հույս Տիրոջ վրա, որ նա ինձ պիտի հագցնի իմ երկնային մարմինը. Եղբայրներ, քույրեր, երբ մենք իրապես լրջորեն հավատքով վերաբերվենք այս լսված բանի հետ, մենք կփոխենք մեր կյանքը. Գնել եղբայրներ առիթով ասում, ասում էր, մարդիկ կան ասում են, ամեն բան ունայն է, բայց տներ տների վրա, բիզնեսներ բիզնեսների վրա, ինչ է դա խոսում? Դա խոսում է, որ գիտեք աշխարհի մարդիկ ինչպես են ապրում. Աշխարհի մարդիկ 49 սաղմոսում ասում է, աշխարհի մարդիկ մտածում են, որ իրենց ունեցվածքը պիտի մնա սերունդե սերունդ. Իրենց հողերը, իրենց տները կոչում են իրենց անունով. Նրանք են այդպես մտածում, մենք այդպես չենք մտածում. Մենք գիտենք երկիրը, ու երկինք ու ինչ որ կա նրանցում, կրակով պիտի անցնի, քանի որ սրանք կրակով պիտի անցնեն, մենք սպասում ենք երկնային Երուսաղեմի հայտնությանը. Սա հույս է, սա հույս է, հույս ունեմ, փրկչիս պիտի տեսնեմ, այդ հույսով ապրում եմ, այդ հույսը չեմ դնում երկրորդ տեղ մի դրեք հույսը. Ոչ մի բան սանից առաջ մի դրեք, որտեղ դուք չգիտեք մյուս րոպեին ձեզ ինչ կպատահի, դուք չգիտեք. Քիչ առաջ ճանապարհին գալուց զրուցում էինք, որ կան հիվանդներ, որ մտածում ես ամեն վարկյան մտածում ես, այս մարդը պետք է մեռնի, այս մարդը էլ առողջ տեղ չունի, քայքայված են թոքերը, քայքայված է սիրտը, քայքայված են ոտքերը, շաքար ունի, երիկամները չեն աշխատում, այսպիսի միատ տկարության վիճակի մեջ է, բայց մարդը ապրում է, բայց մեկ էլ տեսնում ես մեկին, որ հենց նոր բժշկական քննությունից դուս եկավ, բժիշկն ասեց, քննեցինք, տեսանք աղբեր, 18 տարեկանի սիրտ ունես, գնալը կապրես, մյուս առավոտ լսում ենք, որ ինքը գնաց, ինչպես ասում էր Դավիթը, ամբարիշտը գնաց, նայեցի նրա տեղը ու չգտա, փնտրեցի ու չգտա, այստեղ ոչ մի բան իրական չէ, եկեք հավատքով ապրենք, որտև հավատքը իրական բաների հույսն է, և քիչ առաջ ասեցի, որ կասեմ ձեզ, ով է հավատքը, չեմ ուզում ասեմ, ինչ է հավատքը, որտև հավատքը ինչ չէ, հավատքը ով է, այդ մասին գրված է Գաղատացիս 3:21-25 խոսքերում, Galatians chapter 3 verses 21 through 25, այսպես է ասում, ուրեմն ինչ, օրենքը դեմ է աստուխոստումներին, հարց է տալիս, իհարկե ոչ, որտև եթե գտնվեր մեկ ուրիշ օրենք, որը կարող էր կյանք տար, իրապես արդարությունը կլիներ օրենքից. Բայց գրվածքը, որ գրվածքը, Մովսեսի գրվածքները, թորայի գրքերը, Մովսեսը առաջի 5 գիրքն է գրել, առաջի գիրքը ծննդոցն է, պատմական գիրք,
Երկրորդը ելիցն է, կեսը պատմական եւ կեսից հետո սկսվում են օրենքը։ Ելիցի կեսից հետո սկսվում է օրենքի գրքերը ու գնում է ղեկավարոց, թվոց եւ օրինաց։ Եվ այդ գրքերը մեզ մի բան են ապացուցել։ Մենք այդ գրքերը չեն կարդում փրկվելու համար։ Մենք այդ գրքերը կարդում ենք հասկանալու մի բան։ Մի բան, այսպես է ասում։ Բայց գրվածքը բոլորին կապեց մեղքի տակ։ Թորայի գրքերը մեզ կապեցին մեղքի տակ։ Մենք կարդում ենք Թորայի գրքերը մի բանի, մի նպատակով, որ ինչքան ապականված եմ ես եւ անհուսության աստիճան անօգնական։ Կապեց բոլորին մեղքի տակ, որպիսի խոստումը Քրիստոս Հիսուսի վրա եղած հավատքի միջոցով տրվի նրանց, ովքեր հավատում են։ Գրքերը, Թորայի գրքերը գրվեցին, որպիսի հետագայում եղած խոստումը, որ հավատքի միջոցով պիտի տրվեր մեզ, կարողանա տրվի նրանց, ովքեր որ հավատում են։ Հիմա 23 խոսքը նշեք ձեր մոտ, ասում է, բայց մինչև հավատքի գալը, ինչի մասին է խոսում, ում գալու մասին է խոսում, Հիսուսի, բայց մինչև հավատքի գալը մենք պահված էինք հսկիչների տակ օրենքով, պահված էինք հավատքի համար, որ հետո պիտի հայտնվեր, ես մորս որովայնից, մենք հավատացողներս, մեր մոր որովայնից պահված էինք հավատքի համար։ Պահված էինք հավատքի համար։ Հալելույա։ Բայց մինչև հավատքի գալը պահված էինք հսկիչների տակ օրենքով, պահված էինք հավատքի համար, որ հետո պիտի հայտնվեր։ Դրա համար օրենքը մեր ուսուցիչը եղավ, որպիսի մեզ բերի դեպի Քրիստոսին, որպիսի մենք կարողանանք արդարանանք հավատքով։ Բայց քանի որ հավատքը եկել է, մենք այլևս ուսուցչի հսկողության տակ չենք։ Թորայի գրքերը մեզ սովորեցրին մի բան, որ մենք ծայր աստիճան ապականված ենք, կորած ենք, մեղքերի ու հանցանքների մեջ մեռած ենք, եւ մենք ոչնչով մեզ օգնել չենք կարող։ Ինչ կարող է անի 4 օրվա մեռած Ղազարոսը, ինչ կարող է անի։ Քույրերը ամեն ջան կանին, որ իրենց երիտասարդ եղբայրը չմեռնի, Ղազարոսը երիտասարդ էր, երկու քույրերի միակ եղբայրը, եւ երեքն էլ խենթի պես սիրում էին Հիսուսին, բայց մի օր Ղազարոսը մահացու հիվանդությամբ հիվանդացավ, ամեն օր գնում է վատից դեպի վատթարագույն, քույրերը տեսնում են, էլ ճար չկա, լուր են ուղարկում Հիսուսին, Հիսուս ուրիշ քաղաքի մեջ է, արի մի ճար արա, արի մի ճար արա, բայց Հիսուս դիտմամբ սպասում է։ Հաճախ մեր կյանքում այդ վերացնունդը չի կատարվում, որտեղ մենք մտածում ենք, որ ես ինչ-որ բանով կարող եմ ասում օգնեմ, բայց գիտեք, Հիսուսը մնաց իր տեղում եւս մի քանի օր, մինչեւ արդեն եղավ 4-րդ օրը, 4 օր արդեն թաղեցին Ղազարոսին, արդեն բոլորի հույսը կտրվեց, ամեն բան վերացավ, եւ հանկարծ Հիսուս եկավ։ Մեր կյանքում էլ է այդպես լինում, սիրելիներս։ Մենք հաճախ ունենք հույսեր, որ փայփայում ենք, որ այս հույսը մի բան կլինի, բայց Տերը ուշանալու պատճառով մեր այդ հույսը մեռնում է։ Հույսը մեռնում է։
Մենք մեռած էինք մեր հանցանքների ու մեղքերի մեջ, մենք Ղազարոսի պես էինք, երբ Հիսուս մենք գտա, մեզ գտավ, մենք ամեն մեկս Ղազարոսի պես էինք, Ղազարոսի պես էինք մենք, անհույս կորածներ, եւ դրա մասին Թորայի գրքերը մեզ ասում էին, դուք ձեր մեղքերի ու հանցանքների մեջ մեռած էիք, բայց Աստծուց որոշված էիք, մինչև նախքան ձեր ծնվելը որոշված էիք Աստծուց։ Եվ մեղքի մեջ մենք պայքարում էինք, ինչքան էինք ուզում, երբ ես բռնված էի ալկոհոլից, մայրս ասում էր, տղաս, այդպես մի արա, տունդ կկորցնես, մտքիս մեջ համաձայն էի մորս հետ, բայց ես գերի էի այդ հանցանքին, գերի էի այդ անօրենին, մենք բոլորս գերիներ էինք, գերին ինչ կարող է անի, գերին փրկչի կարիք ունի, գերին կարիք ունի, որ մեկը գա և գերությունից ազատի։ Եվ ինչ ասես Տեր Հիսուս Ղուկաս ավետարանի մեջ, Ղուկաս ավետարան, հալելույա, օրհնվի իմ Աստվածը, օրհնվի մեր Աստվածը, օրհնվի մեր Տերը, Ղուկաս ավետարան գլուխ 4, խոսք 18 և 19, Տիրոջ հոգին իմ վրա է, սա հավատքն է ասում, հավատքը, մենք պահված էինք մինչև հավատքը կգար, հիմա հավատքը եկել է, որտեղ է նա հոգուս հետ, որտեղ է նա բնակվում հոգուս հետ, հոգուս հետ նա ինձ, նա սովորեցնում է ինձ, որ ասեմ աբահայր, Աբա, որ եբրայերեն նշանակում է իմ հայր, իմ հայր, Տիրոջ հոգին իմ վրա է, որտև ինքը օծել է ինձ, որ աղքատներին ավետարան քարոզեմ և բժշկություն ուղարկեմ կոտրված սիրտ ունեցողներին, հավատքը ինքը չի բժշկում իր կոտրված սիրտը, որտև ներողություն, անձը, որ ուզում է բժշկի իր կոտրած սիրտը, դա հավատքից չէ, որտև Հիսուսն է ասում, որպիսի բուժեմ կոտրված սիրտ ունեցողներին, և Տիրոջ ազատագրության տարին քարոզեմ, և կույրերի աչքեր տալու տարի քարոզեմ, և ազատագրություն քարոզեմ հալածվածներին, և Տիրոջը ընդունելի տարին հրճակեմ, սա հավատքն է, սա հավատքն է և հույս, իմ հավատքի անունը Հիսուս է, ես այդ հույսով սպասում եմ, ես այդ հույսով պաշտում եմ, գիտեք, չեմ սիրում այս խոսքը, որ մարդիկ ասում են, ասենք լավ է, որ լավ լինի, հավատացաններ, հանեք այդ խոսքը ձեր բերնից, դա շատ բարդի խոսքը, լավը հիմք ունի, էդի աշխարհիկ մարդն է, մեկը կար մեր գործարանում, տարիներ առաջ իրար հետ էինք աշխատում, միշտ վկայում էի, որ տերը կգա, ասում էր, դե լավ կսպասենք, էլ կգա, տենանք ինչ կլնի, էլի աղբեր, որտև ինչ չունի, հավատք չունի և հույս չունի, բայց ես հիմա Պողոսը ինչ է ասում, գիտեմ, որ ես ոչ մի պարագայում չեմ ամաչելու, ես էլ գիտեմ, դու գիտես, եթե քո հավատքն ու հույսը Հիսուսի վրա է, իմացիր հաստատ, չես ամաչելու, ընտիր կտրիչներ կամաչեն, զորավորներ կամաչեն, Տիրոջը ապավինողները չեն ամաչի, օրհնվի Տիրոջ անունը, չեմ ամաչի, Եվ որպես վերջի խոսք, սրանք ես վերջի պահին եկան մտքիս, բայց որ եկամ տի ասեմ Սուրբ Հոգին թելադրում է, Սաղմոս 40, երեք, ներողություն, Եսայա 43, Այզեա,
Ուզում եք լսեք ինչ է ասում Տերը։ Այսպես է ասում Տերը։ Մենք որ լսում ենք, մեկն ասում է, այսպես է ասում Տերը, Տերն է ասում։ Հիմա այսպես է ասում Տերը։ Այսպես է ասում Տերը։ Ուզածդ մարգարեության վրա որ կասկածես, այս մարգարեությունների վրա չկասկածես։ Այսպես է ասում Տերը, որ ստեղծեց քեզ ով Հակոբ, որ ստեղծեց քեզ ով Գրիգոր, որ ստեղծեց քեզ ով Գնել։ Հալելույա։ Ամեն։ Կարող եմ իմ անունը դնեմ ստեղ։ Կարամ, կարամ։ Լավ ես արի, Քնարիկ ջան, դիր ու պահի, վախ ես ոչ։ Այսպես է ասում քեզ ստեղծող Տերը, ով Քրիստին է։ Հալելույա։ Ես քեզ կերտեցի, ով Իսրայել։ Հիմա Ռոմայացիս 9-ի մեջ առաքյալն ասում է, բոլոր ովքեր Իսրայելում են, իսրայելացի չեն։ Հիշում եք, բոլոր ովքեր Իսրայելում են, իսրայելացի չեն։ Ես Իսրայելում չեմ, պապերս իսրայելացի չեն, բայց ես Աբրամի հավատքից եմ, ուրեմն կարող եմ հանգիստ ասեմ, սա վերաբերվում է ինձ, որ կերտեց քեզ ով Իսրայել, մի վախեցիր, կողքինի տասա, մի վախեցիր, որովհետև ես փրկել եմ քեզ, ես քեզ քո անունով կանչել եմ, դու իմն ես, հալելույա, ես քեզ անունով կանչել եմ, դու իմն ես, երբ դու գնաս ջրերի մեջ, ես քեզ հետ կլինեմ, կարող է Աստված սուտ խոսի, ոչ, մի բան, որ Աստված չի կարողանի, դա սուտ խոսելն է, հիմա որոշներդ գնում եք ջրերով, Տերը ձեր հետ գալիս է, հալելույա, եթե կրակների միջով գնաս, նրանք քեզ չեն այրի, եթե շատ գետեր քո վրա բարձանան, նրանք քեզ չեն ընկղմի, երբ կրակի զորությունների միջով քայլես, այն քեզ չի այրի, եւ ոչ էլ բոցը կայրի քեզ, որովհետև ես եմ Տերը քո Աստվածը, ես եմ Տերը քո Աստվածը, նա ով Հիսուսին ընդունել է որպես իր Աստված, թող համարձակ ասի, Տերը իմ օգնականն է, ես մարդուց չեմ վախենա, ես մարմնից չեմ վախենա, ես ոչ ոքից չեմ վախենա, եթե մարմնիցս հետքեր չմնա, Տերը ինձ ուրիշ մարմին կտա, կանգնենք ոտքին։